Alter, ja. Wie du bist. Ջորջան, վարչապետին ներկայացրեցինք պրոբլեմը։ Հետաքրքրված մեզ լսեց։ Մեզանից ընդունեց մեր առաջարկները։ Մեզան գրավոր առաջարկներ ներկայացրեցինք։ 3-4 օրվա մեջ վարչապետը ուսումնասիրելու է մեր տված բոլոր կետերը, շատ հետաքրքրված էր ու շատ բաների վրա շատ զարմացած էր, որ տենց բաներ կա։ Լսեք, Ջորջան, 3-4 օրվա մեջ ինքը սաղ նայելու են, որոշում են կայացնելու, մեզ տեղյակ են պահելու ու աշխատելու են այս թեմայի վրա մեր հետ։ Խոստացվեց, որ ամեն ինչ լինելու է լավ, ամեն ինչ լինելու է նորմալ։ Բացատրեցինք, ինչի չենք կարա փաստաթուղթ ցույց տանք, ամեն ինչը ընդունվեց։ Շատ հետաքրքրված մարդը մեզ լսեց ու նա մեր հետ համաձայն է։ 3-4 օրից ուսումնասիրի մեր բարձրացած խնդիրները, կստուգի ճշտությունը մեր ասացների, կկայացնեն որոշում և մեզ հավելյալ կնկանչեն այստեղ տեղյակ պահելու։ Հատկապես ամեն մեկը տել կարգով ներկրողեք, ամեն մեկը տել ներկրողեք, ամեն մեկը տել գիտեք ինչ խնդիր ունեք, այդ բոլոր խնդիրները։ Առաջարկությունների մասին հիմա չենք կարող բարձրացնել։ Օրենքի ոչ մի դրույթ, ասեցինք, ասեց ես հիմա օրենքի ոչ մի դրույթ չեմ կարող սենց նստած տեղում փոխել։ 3-4 օր կուսումնասիրենք, եթե հասկանանք ամեն ինչ նորմալ է, ձեր ասացի պես է, ստուգումներ կլինեն, այդ մեր ասացները կստուգվի, եթե դա այդպես է, նոր օրենսդրություն կմցվի ազգային ժողով, որը կփոխի ամեն ինչ։ Հիմա պարզադի արդեն քայլեր, Ջորջան, շատ բան հիմա մենք չենք կարող վարչապետից պահանջել, որովհետև նրան պրոստը հիմա ներկայացրել ենք պրոբլեմը։ Մենք հիմա ձեզ այստեղից ես չեմ կարող ասեմ անձամբ ինչ պահանջեցի, որովհետև դուք ինձ լավ գիտեք, եթե դուք շուկայում եք կայնում, դուք գիտեք ինչ են պահանջել, ոնց է քո ապրանքը գալի, գիտես։ Ջորջան, օրենքը հիմա չի փոխվել, հիմա ինքը ընդ է օրենք չփոխեց, ինչ ինքը չի կարա անի։ Ամեն տեղի շուկայից մարդիկ հրավիրվեն, որ մենք առանձին միաձեն, ամեն ներկայացուցիչը թող գա մոտեր։ Մի րոպե, Ջորջան, միչև այսօր ձեզ ինֆորմացիան տվել եմ ձեր մեջից առանց բարձրանալու, ոչ չենք տվել, հա ոնց ենք սաղորը տվել ինֆորմացիա։ Հեսա սաղ ինֆորմացիան կստանաք։ Վերջ։ Վերջ։ Ովշեմ, մեր հարցերով հետաքրված են, լուծում տալու են անպայման։ Վերջ։ Շատ լավ է։ 3-4 օրից պատասխան կտան մեզ։ Մենք ձեզ տեղյակ կպահենք։ 4 օր միշտ հիմա ենք կարելի։ 4 օր ոնց կայք տենց մնում ա։ Ոնց աշխատել եք, աշխատելու ենք, Ջորջան, հետ ասեմ։